չգիտես ինչու, իմիջիայլոց դա բոլոր իշխանություններին է վերաբերում, նաև նախկիններին, որոնք պես կամարորեն են վերաբերում գիտության նկատմամբ, ասում են, գիտեք ինչ, ակադեմիան միայն սպառող է եւ արդյունք չի տալիս, եւ մեր ակադեմիայի ժողովներից մեկի ժամանակ մի վարչապետ, երբ որ այդ խնդիրը առաջ բերեց, ու գործածում էր անդադ իր ելույթի մեջ «отдача, отдача» օտար բառ, ասում էր, ուր отдача-ն, այսինքն ինչով եք դուք վերադարձնում մեր տված գումարները, մեկը շատ խելացի հարց տվեց եւ վարչապետը մնաց ծանր վիճակում, ասաց, երբ որ Վռամշապուհ արքան ուղարկում էր Մաշտոցին հայոց գրերը, գրերի գյուտը ստեղծելու համար, ասում է, վերադարձից հետո հարցրեց, թե отдача-ն ինչքան է, ամբողջ դահլիճը ծիծաղեց։ Գիտությունը այնպիսի բան է, որ տասնամյակներ շարունակ կարող է սպասելի արդյունքը չտա եւ հանկարծ լինի պոռթկում, եւ այն տարիների գումարները, որոնք ծախսվել են, անմիջապես կարող են վերադարձվել։ Իսկ հումանիտար հայագիտության ոլորտում գիտությունը այնպիսի բան է, որ առաջին հերթին ինքնություն է ձևավորում, պատմական մտածողություն, հայրենասեր մարդ, քաղաքացի, առանց հայագիտական առարկաների դա հնարավոր չէ։